Մենք չենք մոռացել 1915 թվականը, դու հայ ես, գրողի ծոցը կուղարկեմ քո ողջ ժողովրդին, մենք ձեզ կրկին կսպասենք, դուք անպիտաններդ եւս մեկ ցեղասպանություն կտեսնեք։ Պարոն Պետրոսյան, այսպիսի ահազանգեր, անանուն զանգեր են ստացել Գերմանիայում բնակվող մեր հայ հայրենակիցները մարտ ամսից սկսած, կարծես թե, եւ ուշագրավ է, որ 3 ապրիլի 24-ն էր եւ այս հերրախոսային արշավը հենց այս համատեքստում է արվում եւ եթե չեմ սխալվում, դուք նաեւ զանգերի բովանդակությանն եք ծանոթ, ավելի մանրամասն կխնդրեմ ներկայացնել եւ արդյոք դուք լսել եք անձամբ այդ զանգերը եւ ձայնագրություններ կան։ Դուք իրավացի նշեցիք, որ ապրիլի 24-ի հետ դա ուղիղ կապի մեջ է գտնվում այս ամեն կատարվածը, ու որովհետև հենց 3 ապրիլի 24-ի օրվա կապակցությամբ եւս երկու այդպիսի զանգ ենք ստացել, երկու զանգ են ստացել մեր հայրենակիցները, այդ թվում նաեւ մեր միության անդամներից մեկը։ Մեթոդաբանությունը նույնն է, որպես այդպեսին, սկզբից ներկայանում են որպես սկզբից դիմում են անունով, այսինքն ճանաչում են անձին, անունով դիմում են եւ անունը հաստատելուց հետո ներկայանում են որպես թուրք կամ ադրբեջանցի եւ սկսում են սեռական բնույթի հայհոյանքներ անել եւ սպառնալիքներ տարածել։ Դեռևս փորձում ենք հասկանալ սա մեկ մարդու կողմից կազմակերպված ինչ-որ մի գործողություն է, թե արշավի է նման, ամենայն դեպս անձինք ովքեր որ այսպեսի զանգեր ստացել են, նշել են, որ նաև կին ձայն է լսվել, ինչպես տղամարդու, այնպես էլ կնոջ ձայն է լսվել։ Հիմա դեռևս փորձում ենք ընդհանուր առմամբ հասկանալ ծավալը այս ամենի ու ինչքանով սա կենտրոնացված գործողություն տեղի ունենա։ Մենք կապնվել ենք մեր գործընկերների հետ, այրաբանական միությունների հետ Ֆրանսիայում, Հոլանդիայում, վերջիներս դեռևս չեն արձանագրել նման դեպքեր, սա դեռևս միայն Գերմանիայում է տեղ ունենում։ Թե ինչ ծավալներ են, չենք կարող հաստատ ասել, ամեն դեպքում մեզ մոտ արդեն որպես այդպեսին 17-18 դեպք արդեն գրանցվել է։ Գերմանիայի իրավապահներին դիմել եք։ Այո։ Բոլոր անհատներն, ովքեր որ այսպեսի զանգեր ստացել են, դիմել են ոստիկանություն, բայց խնդիրը ստեղ նրանում է կայանում, որ քանի որ անոնիմ զանգեր են եւ շատ դեպքերում օգտագործվում են, կարող են օգտագործվել այնպիսի պլատֆորմներ, որտեղ որ համարը ընդհանրապես հնարավոր չի հայտնաբերել, դժվարություններ կարող են առաջանալ իդենտիֆիկացնելու պոտենցիալ հանցագործին։ Ըստ մամուլի տեղեկությունների 15 թե 40 վայրկյան է տևում միջինում այդ զանգը եւ անջատում են։ Արդյոք ըստ ձեզ խնդիր կա նույնականացվելու եւ դրա համար հապճեպ անջատում են, որպեսզի իրենց չկարողանան գտնել։ Չեմ կարող ասել ինչքանով է դա բանարվում, այսինքն մաքսիմում այն զանգերը որ տեղի են ունեցել, շատ դեպքերում նաև անձինք ովքեր անհատներն ովքեր որ այսպես զանգեր են ստացել, իրենք են անջատել, չեն շարունակել բանը, բայց մաքսիմալ մենք արձանագրել ենք ֆակտ, որ 40 վայրկյանից հետո չի տևում այդ խոսակցությունը, հակառակ կողմն անջատում է։ Կարող է եւ նաեւ դա լինի պատճառը, ինչի են իրանք այդպես շուտ անջատում։ Դուք ասացիք, որ ձեր գործընկերներից մեկը եւս նման զանգ է ստացել։ Բովանդակությունը կարող է հրապարակել։ Նույն բովանդակությունը հիմնական սեռական բնույթի հայհոյանքներ եւ սպառնալիքներ։ Իսկ համայնքի ներսում խոճապ կա, թե դեռ զանգերը այդքան ինտենսիվ չեն։ Սա հոգեբանական պատերազմի մեթոդիկա է, որը կիրառվում էր նույն 2020 թվականին, նույն պատերազմական հանցագործությունները, երբ որ Telegram կանալներում հրապարակվում են, դրանք հատուկ նպատակ են հետապնդում վախեցնելու մարդկանց, հոգեբանորեն ազդելու անձանց վրա։ Բնական է մենք որպես իրավաբաններ մենք պատրաստ ենք, այսինքն մենք քանի որ զբաղվում ենք նման տեսակի աշխատանքով, հոգեբանորեն ավելի պատրաստ ենք, բայց քաղաքացին, որը զբաղվում է իր առօրյայով, հոգեբանորեն բնականաբար պատրաստ չէ նման տեսակի զանգ կամ նման տեսակի մեսեջ ստանալու ու հոգեբանորեն կարող է ազդվել ու մենք ունենք դեպքեր, երբ որ անհատներն ովքեր որ զանգերը ստացել են, հոգեբանական ճնշման տակ են գտնվում եւ չեն կարող միանգամից վերականգնվել զանգից եւ խոսույթից, որովհետեւ պատկերացրեք,
ձեր բանով զբաղվում եք, բավականին գերմանական հասարակության կողմից ընդունելի անձնավորություն եւ հանկարծակի այսպեսի զանգ է գալիս, որը պարունակում է իր մեջ սեռական բնույթի հայհոյանքներ ու ինչպես նաեւ սպառնալիքներ։ Բնական է անձը կարող է ենթարկվել այսպեսի հոգեբանական ծանր ցավ ապրել այդ ամենից եւ չկարողանալ կենտրոնանալ իր առօրյա աշխատանքի վերաբերյալ։ Սա հիմնական նպատակն է այս տեսակ զանգերի, որպեսզի ահու խուճապ բանել։ Ես չեմ կարող ասել, որ մեր մոտ խուճապ կա, համայնքային առումով խուճապի մասին մենք չենք կարող խոսել, բայց պետք է ամեն դեպքում զգոնություն լինել, զգոնություն պահպանել։ Մենք մեր միությունը հրապարակել է արդեն կոնկրետ գործողություններ, որոնք պետք է արվեն, եւ այն անձին, ում դեռևս հասանելի չեն նման բաները, լավ կլինի, որ առաջինը չպատասխանեն որևէ բաներուն, իրենք անջատեն իրենք չպատասխանեն ընդհանրապես այդ անոնիմ զանգերին կամ փակեն հնարավորությունը, որ անոնիմ զանգերը հասանելի չլինեն, եւ եթե նույնիսկ զանգը վերցրել են, ապա այդ դեպքում պետք է միանգամից անջատեն, հենց զգում են, որ գնում է հայհոյանքների եւ սպառնալիքների, որպեսզի հոգեբանորեն թույլ չտան անձը իր վրա որևէ ազդեցություն ունենալ։ Նույնիսկ հոգեբանի օգնությանը դիմաց մարդիկ կան, որքան գիտեմ։ Մարդիկ կան, ովքեր ոստիկանություն են դիմել պաշտպանության համար։ Ինչ են ասում Գերմանիայի իրավապահները, որքան ժամանակ կտևի մինչև որևէ արդյունք կամ ուրեմն հրապարակում անեն այս առիթով։ Դա չեմ կարող ասել, դա ոստիկանները իրենք դատախազությունը ինքը պետք է հասկանա, ինչքան ապացույց է կարողացել հավաքագրել։ Ամեն դեպքում գերմանական իրավապահ համակարգը բավականին ակտիվ է աշխատում, այսինքն որպես այդպես նման բաները հաղորդագրությունները հանցագործության մասին այդպես անտեսված չեն, բայց այդտեղ կան բավականին մեծ քանակությամբ մեթոդաբանության խնդրի հասկացման վերաբերյալ բարդություններ ու իդենտիֆիկացիայի վերաբերյալ, էլի, այսինքն բարձել նույնականացնել թե ով է զանգահարողը, դա մի փոքր կարող է դժվարություններ առաջացնել, որի պարագայում էլ բնական է իրավապահ մարմինները չեն կարող այդ պարագայում որը ձև արձագանքել։ Սակայն զանգահարողները իրենք հեշտությամբ փաստորեն հասցեական դիմում են այդ մարդկանց եւ իրենց նույնականացրել են արդեն միջև զանգահարելը։ Սա ինչով կարող եք բացատրել, ունեք ինչ որ վարկածներ, ինչպես կարող են այս մարդկանց տվյալները իմանալ եւ դեռ մի բան զանգահարել։ Սա հենց այդ մեր դերևս հարցականներից է, որ մենք փորձում ենք հասկանալ, որովհետև անհատներն ովքեր որ զանգերը ստացել են, կան ունենք անձինք ովքեր որ հասարակական դաշտում ակտիվ ներկայացություն են ցուցաբերում, բայց կան նաև անձինք ովքեր որ ընդհանրապես հանրային դաշտում չեն երևում։ Եվ շատ բարդ է ներկայությամբ հասկանալ, թե անձնական տվյալները որտեղից են բանանում, որտեղից են իրենց հասանելի դարձել անձնական տվյալները։